Կապանիկա քաղաքապետարանը այսօր կայացավ համայնքի ավականու հերթական նիստը։ Նախքան նիստի օրակարգին անցնելը ներկաները 1 ռոբե լրությամբ հարգեցին ապրիլյան քարորիա պատերազմի զոհերի հիշատակը։ Այնուհետև Կապանիկ քաղաքապետ Աշոտ Հայրապետյանը շնորհակալություն հայտնեց բոլոր նրանց, ովքեր ինչ-որ կերպ օգնելու աջակցել են սահմանին կանգնած զինվորին։ Ուզում եմ նաև անդրադառնալ ստեղծված իրավիճակում մեր համայնքի ուսանողների համախմբվածությանը և շնորհակալություն եմ հայտնում այն բոլոր անհատներին, կառույցներին, կազմակերպություններին, տնտեսվարողներին, դասում ապրող մեր կայունակիցներին, ովքեր իրենց ձեռքը մեկնեցին օգնելու ճակատում ապրողների այդ բանակին, վիրավոր և զոհված մարդիկների և ընտանիքներին։ Ինչպես նաև առողջություն և շրջապույտ ապահովում է մաղթում այդ օրերին վիրավորված կապանցի և ազատամարդ։ Շնորհակալություն բոլոր կամավորներին ես, որոնց համար միայն ոչ է այդ վիճակատերը։ Թե ազատամարտի նախին մասնակիցներին, թե մեր երիտասարդներին այսօրվա, ովքեր իրենց կամքով անդամագրվել և դժանակում անդամագրվել սահմանը պահպանողների շարքերին։ Օրակարգը հաստատելուց հետո Կապանիկ քաղաքապետարանի ֆինանսատնտեսական բաժնի պետի Վետա Թադևոսյանը որոշ տեղեկություններ հաղորդեց համայնքի բյուջեի եռամսյակային կատարման վերաբերյալ։ Առաջի եռամսյակի համար պլանավորված 357 միլիոն դրամի դիմաց կատարվել է 775 միլիոն դրամ, այսինքն կատարվել է 77%։ Արկեր և տուրքերը 61 միլիոն 949 հազար դրամի դիմաց մուտքագրվել է 32 միլիոն 874 հազար դրամ, կատարվել է 53%։ Հարկե և տուրքերը իր մեջ ներառում են գուլպահար, հողի հար և տեղական, պետական տուրքեր։ Պաշտոնական դրամաշխարհները կատարվել են 100%, 116 միլիոն դրամի դիմաց, ֆինանսավորվել է 196 միլիոն դրամ։ Այլ եկամուտները 99 միլիոն դրամի դիմաց մուտքագրվել է 45 միլիոն, ազինքս կատարվել է 46%։ Եվ եկամուտների հավաքան դերման զուգորդ կատարվել է ֆինանսավորում ըստ գործառնական դասակարգման։ Ծախսերը ձեզ ներկայացված է ընդհանուր բնույթի ծախսերին, կրթությանը 215 միլիոն դիմաց ֆինանսավորվել է 45 միլիոն 860 հազար դրամ։ Շրջակա միջավայրը 39 միլիոն դրամ է հատկացվել։ Բնակարանային շինարարություն և կոմունալ ծառայություններ ֆինանսավորվել է 7 միլիոն 872 հազար դրամ։ Հանգիստ, մշակույթ և կրոն 48 միլիոն դրամ։ Կրթություն 53 միլիոն դրամ։ Սոցիալական պաշտպանություն 5 միլիոն 923 հազար դրամ։ Իվետա Թադևոսյանը ավականու հաստատմանը ներկայացրեց նաև իրենց իսկ կողմից 2015 թվականի դեկտեմբերի 21-ին կայացրած համար 97-ն որոշման մեջ փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին որոշման նախագիծը։ Բյուջեի այս փոփոխությունը և լրացումները հիմնականում կապված է կառավարության Հայաստանի Հանրապետության կառավարության 2016 թվականի մարտի 31/344-ի որոշմամբ տեղական կառավարմամարմիններին պետական բյուջեին աջակցության նպատակով հատկացված դրամաշնորհների պատճառով, այսինքն սա համայնքների համար հանդիսանում է որպես այլ դոտացիա և բյուջեն հաստատելու ժամանակ այլ դոտացիաները չէր հատկացվել, որի պատճառով մեր սուբսիդիաները պլանավորել էինք քիչ։ Եվ կառավարությունը նախորդ տարվա 90 միլիոնի դիմաց համայնքին հատկացրել է 50 միլիոն դրամ և 50 միլիոն հիմնականում բաշխվել է կրթությանը, արտադրողական դաստիարակությանը և կոմունալ ծառայությանը։ Այս տարվա այդ դոտացիայի որը կոչվում է ոչ թե այդ դոտացիա, այլ փոխհատուցում կազմում է 50 միլիոն դրամ, այսինքն 43 միլիոն դրամով պակաս։ Պարկ է նշել, որ նաև նվազագույն աշխատավարձի տարբերության պայմանավորված, բարձրացման պայմանավորված աշխատավարձի ֆոնդը 2016 թվականի համար ավել ծանրաբեռնված կլինի 78 միլիոն դրամ։ Ուստի մենք 2015 թվականի համեմատությամբ 121 միլիոն դրամի վեր ենք լրացուցիչ վերցնում մեզ դրա։ Արգիլի ավական անդամներ, խնդրում եմ նկատի ունենալ։ Դա մեր բյուջեի համար, տեղական բյուջեի համար բավականին մեծ գումար է իրենց ներկայացնում և մենք ստիպված ենք
հետաքրքրում էր ծածկելը, թե միևնույն ժամանակ որոշ ծրագրեր, որոնք ենթադրենք իրականացնել, իրականացնել մասամբ։ Համայնքի սեփականություն համարվող 6 բնակարան անհատույց նվիրատվության կարգով օտարվեց։ Հասարակական նշանակության շինությունների ու հողամասերի պայմանագրերի գործողության ժամկետներն էլ երկարացվեցին մինչև 2044 թվականը։ Օրակարգի մնացած կետերը վերաբերում էին համայնքային սեփականություն համարվող գույքի և հողամասի հրապարակային սակարկություններով օտարելուն։